Այս պայն մենք գտնվում ենք Բերձորի ազատամարտիկների զոհերին նվիրված հուշակոթողում, այս կոթողները, որոնք որ այս պահին ֆիքսում ենք, շուտով այստեղից հեռացվելու են, քանի որ մինչև օգոստոսի 25-ը, ինչպես գիտեք, պետք է Բերձորցիները եւ Աղաբնոյի բնակիչները հեռանան։ Այս ամենը, ինչը որ հիմա տեսնում ենք, շատ սեղմ ժամկետներով Արցախի կառավարության մոգացության ներքո տեղափոխվելու են։ Մենք տեսնում ենք առաջին պատերազմում զոհված ազատամարտիկների, հերոսների անունները, որոնք հատիկ առ հատիկ տեղափոխվելու են այլ տարածք, թե կոնկրետ որտեղ դեռևս հայտնի չէ։ Այս հատվածում հատուկ գնդի զովածների հիշատակին նվիրված հուշակոթողներն են, որտեղ անուն առ անուն նշված են հերոս տղաների անունները։